շատ ուրախ եմ հնարցել հավաքական, բայց պարզա, որ իմ լավագույն մարդավիճակի մեջ չեմ, բայց ինձ ինչ նա պետք է փորձեմ անեմ, մարզի չի առաջանալ, փորձեմ ինչքան կարողանամ ծնվում. Դա միշտ շատ դժվար է ասել, խաղային պրակտիկա չկա, ֆիզիկապես չեմ կարող ասել տենց տոկոսը։ Իմ լավագույնը չի, բայց տոկոսները թե ինչքան եմ, ինչ եմ էդի խաղ ընկերված հետ։ Լավ եմ ինձ զգում, ինձ պիշ ամեն ինչ նորմալ էր, իհարկե հաշիվը լավ չէր, մենք միշտ էր ինձ մեզ խաղատաշ տնախում ենք, ցավոք տան ստացվեց, մենք շատ շանսեր ունեինք, տենց լինում ա ֆուտբոլի մեջ, տենց խաղեր կա, լատվացի տենց մի շանսը գոլ արեցի, դեմ ուստ էր ստանդարտի, ստանդարտով էլ երկրում հաշիվ էինք ում դրած, կարելի ասել, հետքան էլ պատխավ չէ։ Անցյալում է, ես դրամասին չեմ մտածում, բայց գարանտիա չկա, որ չի կրկնվի կամ ուսումնի։ Հույսով եմ, որ այսի վրճանքում է պրոբլեմը ունեցա։ Թիմում լավ, իհարկե մենք կորուստներ ունենք, մենք էլ ենք գիտենք, որ այդ կորուստները կան, Յուրան, Արազը, Վալերը, Արդա, դժվար է լինելու, բայց հիմա մյուս խաղացողներով կփորձեմ այդ կորուստները միջևի խաղենք այդ տեղերը էլ։ Մենք այդ սխալը պկա անգարս չանենք, մենք պկա 4-0 անպայման մեռանանք, ես մեզ վաբշու ուրիշ խաղ ասպասվելու, 4-0 շատ լավ հաղթանակ էր, բայց դիտի անցյալում է, դիտի ես խաղի վաբշը կապ չունի։ Մեր համար կարևոր է այն, որ մենք հիմնում ենք միշտ դաշտ հաղթենք, մենք մեր ամեն ինչը կտանք, բոլորս կդնենք 100%-ս կդնենք, ու էսի ֆուտբոլ է, բախտերապետ, մոմենտներ կա, որ չես կարող ասես ինչ կլինի, հենց այդ է ֆուտբոլի լավը, որ միշտ ոնց որ ասած անակնկալ է լինելու, խաղում բախ չես կարող ասես ինչ կլինի, ոնց կլինի, հենց որ դիտենք ոնց։ Ակումբիտ 2 տարի կոնտրակտ ունեմ, ցավոք չեմ կարողացել այդքան շատ ընդ հանդես գալ, ես վնասվածքը էլի որ կրկնվեց, ինձ ուղղակի թույլ չտվեց ընդ խաղան, արամունքների բախտ, ողի բախտ ամեն ինչ լավ էր, խաղում էի, դնել մի 10 օր առաջացում սկսելուց առաջ, ես վնասվածքը էլի կրկնվեց, ես դրա պատճառով կա պաուզա տայ, հիմա տենանք ոնց կլինի։